Օրենքներ Երևանի ավականը որոշում է ազնվորեն եւ բարեկեցորեն կատարել Երևանի քաղաքապետի դիազնությունը ծառայել Երևանի մարգավաճմանը գործել ի բարօրություն նրա բնակիչներին պարտավորվում են ոչ ամեն մեծ քաղաքի բարի պահպանման ազնվորեն համար պաշտպանել ամենի իրավունքներ օրինական շահեր եւ սեփականությունը Ուժերի սահմանազոր նվիրումով սատարել ժողովրդի հավատին, նպաստել նրա նյութական և հոգևոր երևույթին, աջակից լինել ամեն միասին նախաձեռնության, որը միտված կլինի իմ համակարգացիների նվիրական գաղափարների իրականացմանը։ Սպասեն 3-րդ 4-րդ նիստին։ Բան Մարկարյանը նորմալ է մեր։ Բան Մարկան, ձեր ընտրվել է այսպես են մեկնաբանում, որ Սերժ Սարգսյանը իշխանությունից հավաքվում է, որովհետև կամային ուժեղ հատկանիշներ չունեք եւ ենթարկվում եք իշխանությանը, ձեզ կառավարել են դեշտը։ Այդպես է։ Ուրեմն հարգելից, ես պատասխանեմ, ես հանրապետական հուսալության անդամ եմ եւ այստեղ հանդես եմ գալիս մեր թիմի նաեւ համաձայնության։ Եվ այստեղ ավականու թիմը, որը ձևավորված է, այն մարդկանցով է ձևավորված, որը պատրաստ են Երևանցու համար եւ Երևանի համար ամեն ինչ կատարելու։ Բոլորը հետաքրքրվում են, թե որտեղից է կարողացել կուտակել ձեր այդ եկամուտները։ Այդ հարցը շարունակում է բացնել։ Ի վերջո ասեք, թե որտեղից է կարողացել այդ հարմեր եկամուտներ կուտակել։ Ես պատասխանել եմ մամուլին։ Չեք պատասխանել։ Բան Մարկարյան, Երևանում որտեղ եք սիրում խոսել։ Երևանում որտեղ եք սիրում ընտանիքով ձեր երեխաների հետ խոսել։ Բնականաբար այն այգիները, որը դեռ մնացել են, բայց պետք է մենք առուցենք եւս շատ այգիներ, որ մեր Երևանցին են զբաղեցնում։ Պարոն Մարկարյան, բարեհապարակ
Օրինակ ես այն մարդ ասում եմ, որ չեն կուզենա, որ որևէ քարը այնտեղ շարժվի, դու քաշի կառնեք այդ շերտի խնդրանքը։ Ուրեմն ես անցած մեր հանդիպման ժամանակը լրագրողների հետ ասացի, որ մտահոգություն չկա, եթե ես զգայ այնտեղ կա մտահոգություն, դու չէի դա բաց մրցույթի էր, այսօր երեք արդեն մենք մյուս հրապարակներում ենք բաց մրցույթ հայտարարել զուտ մասնագիտական կարծիք ունենալու համար, մեր մասնագետների համար, եթե մեր հանրապետության հրապարակում զգանք վտանգ կա, անձամբ ես դա մենք երբ որ ուզում ենք մրցույթի բաց մրցույթ ունենալ, զուտ մասնագիտական կարծիք է անհրաժեշտ։ Դա չի նշանակում վերակառուցում, դա ընդամենը 2 տարի առաջ ևս եղել է մրցույթ։ Չենք ուզում ենք տեսնել մեր մասնագետների կարծիքը, ես հարցնեմ։ Մենք ուզում ենք տեսնենք մեր մասնագետները Երևանի հրապարակներում ինչ առաջարկներ են ներկայացնում, եւ ոչ միայն ճարտարապետների մասով, նաեւ մեր երևանցիների կարծիքն է անհրաժեշտ այդ հարցում։ Բայց հանրապետության հրապարակում ինչ-որ խնդիր կա, որ պիտի մասնագետի վարքան Քանի դեռ մրցույթի արդյունքները չեն ավարտել, ես թվում է ավարտել հասկանան, կարող ընդհանրապես մասնագիտական ոչ մի կարծիքներ չի լինի, ինչի համար չենք համբերում, սպասենք, եւ ինչի համար են այդքան մտահոգ, ես վստահեցնում եմ, որ եթե այնտեղ լիներ մտահոգություն, ես կարգել էի դա։ Ես վերջում, որ ավականու անդամ է մարդ, ով մեղադրվում է լրագրողի հանդեպ բռնություն կիրառելու մեջ, Աշոտ Պապանի մասին է խոսքը։ Ստում է իրավապահները զբաղվում են այդ ուղղությամբ, քննություն ավարտվում է։ Դուք գնահատական չեք տվել այդ դեպքի հետ կապված։ Ես տվել եմ, դուք մամուլը, որ լավ նայեք, կտեսնեք գնահատականը։